Լույսը դեռ նոր էր բացվել։ Անձրև էր մաղում։ Դեռ ձյուն էլ չկար։ Ու զարմանալի հանկարծ դղրդոց։ Ցնցվեց սրբոց երկրի սնդերքը ողջ։ Ազգս ցավ ապրեց։ Ախր հայոց աշխարհի սիրտն էր խոցվել։ Դաժան էր լուրը։ Աշխարհը պատեց։ Օգնության ձեռքեր աշխարհը մեկնեց։ Ու ծնունդով գյումրեցու մեծն Շարլ Ազնավուրի սիրտն էլ խոցվեց։ Հոգին բզկտվեց։ Ու այդ ցավի մեջ գյումրեցու սիրտը գոնե մի քիչ շոյվեց։ Ու հասկացան, որ մեծն Շարլի հոգում պապերի լացն էր թաղված։ Աչքերի մեջ հայի արցունքն էր գերված։ Աչքերի արցունքը ազգս տեսավ, երբ երկիրն էր փլուզված։ Սրտի ցավից նա կուչ եկավ, հոգու ցավից ուժեղացավ, չհանձնվեց։ Դարձավ հերոս զինվոր, ազգիս պաշտպան։ Ու խոստացավ ինքն իրեն, աչքերն առած դեպի երկինք, որ մինչ մահը պիտի ապրի հայի անվան մեծ ճանաչման։ Գուցե իր մեջ ուխտ արեց, տեսնել գյումրեցուն առաջվա պես։ Դարձել էր հուր փրկության։ Ախր մեծ սեր կար նրա հոգում։ Կարոտ, մռմուռ, հայի մեծ ցավ։ Ինչպես ասել, թե էլ չկաք։ Ծիրանափողն է լաց լինում, երբ մարդու հետ փայտն է լալիս։ Դե իմացեք, աշխարհի ողջ ժողովուրդ, ով է հայը վերջապես։ Ու գյումրեցին ոտքի կանգնեց, նորից խնդաց, կատակ արեց, բազկի ուժով հաղթանակեց ու աշխարհը ճանաչեց, ով է հայը վերջապես։ Անձրև էր մաղում, դեռ ձյուն էլ չկար, ու միակնթարթ հազար հազարներ ափսոս էլ չկա։ Լույս անմահ հոգիներին։